Parlus. Love it says desnel. Zanot temker, anzanot temker. Pats Christosov megenk. Ikane khoskesem im zarayachans marzim masin. Եվ որ ասեմ, որ ես պատասխանատու եմ միջին արևելքի և հյուսիսային Աֆրիկայի երկիրներուն շատ մեծ գերևնա, կանոն հսկայական դեղ է, և ինչպես գիտեք շատ խաղաղ դեղ մնե, դժվարություններ չի գան շատ, սակայն իրականությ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  UAE, այսինքն Իմարատ, Աբու Դաբի, Դուբայ, այդ կողմերը, Եգիպտոս և Թունիզիա, և հորտանի մեջ նոր կորձ մեկը սկսինք։ Իմ բարասխանությունը ստարպը երկիներ ճամփորդել է, և որ ես մեր խնդրույի, որ առաջնորդներ բադրաստելու Եվ իրենց կոգնեմ, որ իրենց կործը ավի լավն են նբանայի գետներ թնեն եմ ինչպես գնալան հասնիլ։ Եվ եվ որ բետք է գրնամ, եվ եվ որ գրնամ, եթե գրնամ տրամ պերել, ատ կործի մեջալ եմ։ Հետաքրական պաներ գան, մեկ երգրի մասին միան խոսի, երեկ պաներ գնեն Եգիպտոսի մեջ, մեկը առաշնորդ պատրաստել է, Եգիպտոս միան կահիրե չէ, շատ մը կյուղակաղակներ գան Եգիպտոսի մեջ, շատ ավիդարնագան եգերեցներ գան, բզիկ, և Եվ մի կայն դարի ադիկա գնեն։ Եկրորդ պամը որ գնեն, անցել դարի ես սկսան, կահիրեի մեջ մանավանդ, բզիկ խմպակներ ես սկսան, վտպոլ սորվեցնելու, բադայիններուն, վտպոլի խումպեր շնեցին, և զիրենք կմարզեն, և զիրենք մարզելու ադեն, բարականները գուկան և You for Christ-ի աշխատողները հետենին ժամանակ կանցինեն, թե իրենց մակրություն ծորվեցնելու, թե ուրջպանեն ծորվեցնելու և անչուշտ Քրիստոսի մասին իրենց ներգայացնելու։ Ուրեմն ձեր աղոտներում բետք ունինք ասպոլոր երեկիններու� Մենք ամեն գլսես, որ մեծ հայր բիտլաս, կամ մեծ մայր բիտլաս, պամը չեմ սրվում եմ, բարակայս ապես չէ։ Կամ առագնգալ մը կեզի լուրուկա, որ կործը դեղտ այնքան ուրախ է կեզմով, որ կեզի հավելում բիտի դա։ Կամ մենք ամեն գլսես, որ հաճողած ես կնության, և որ գարձեիր, որ վստահ չեիր, որ կհաճողիս, հաճողեր ես։ Լավ առագնգալներ, կեշ առագնգալներ ագան։ Կեշ առագնգալներ ճատ բարձ պամը գրնա ալլալ, գրնա կնութերեմը ծախողիլ, գրնաս տասիտ մեջ տասրանատ գրկնել, գրնալա որ կործիտ մեջ ծախողիս, կամ ամուսության մեջ ծախողողություն գա, ընդանեկան հարցերում մեջ ծախողողություն գա, գրնա ինչպես հալևի մեջ հայրը և ուրիշ Քրիստոնյանի է և ուրիշներ։ Կա մենք ամեն ծավ գումնաս պրիշին գերտաս և պրիշիքի կեզիքս է, որ շատ լուր չիվանտություն ունիս։ Կամ սիրելներ էտ մեյ է գորսնցնես։ Եվ աչորդ 14 ամիսներում միասին անցուցինք, պրիշկ է պրիշկ, կործողություններ ունեցավ, կիմո ունեցավ, սեպտեմպեր 21-2011-ին դերոշակով կնաց։ Անակնկալ։ Չենք անկալ էր։ Եվ եմ մեր անակնկալները, անակնկալ են կարոն մեր բարականները կպոխվին, ինչ
բայց այդ մեր անկալությունները չեն լար։ Եվ ինչու քեշ անակնկալ գսենք։ Քեշ անակնկալ, քանի որ մեզ գնեղացնե, մեզ գնա փարգացնել, կամ մեզի շատ ցավ գնա դալ, ֆիզիկական ցավ, կամ մտային ցավ, կամ հոգևոր ցավ, չենք հասկնար, այսուշտ անակնկալները մեր անկալությունները չեն լար, քանի որ գսենք, որ մենք սիրո աստուծո զավակներն ենք, ուրիշ անակնկալությունն ենք։ Եվ որ նենցին կանսեր ունեցավ, շատ էր թե լիպանի մեջ, թե միացյալ նահանգներու մեջ, մեզ եվ որ կրեցին նսին, ինչու թուք, ինչու ցեզիկը պատահի ասիկա։ Սուրյո մեջ քրիստոնյաներ, քեսաբի հայերը, ով դեր ինչու մեզիկը լա ասիկա։ Եգիպտոսի մեջ նույն բաները, Եգիպտոսի քրիստոնյաները դարիներով հանգիստ ապրած են, ասված փառավորած են իրենց գեղեցիկներում մեջ, պաշտած են, առանց դժվարության, հիմա երկու երեք տարի հետ դժվարությունները գլա, նույն հարցումը կարծեն, ինչու մենք, ինչու մեզի կպատահի ասի։ Եվ աս հարցումներուն իդև գայնող ենթադրությունը կա։ Եվ ենթադրությունը ան է, որ եթե մենք հավատացյալ ենք, եթե մենք աստծո զավակ ենք, սիրո աստծո զավակ ենք, ուրեմն մենք կաբրինք բալոնի մեջ, որ մեզ պիտի պաշտպանե ծախողութենը, մեզ պիտի պաշտպանե ցավը, դժբախտութենը, այլ մեր անկալությունը։ Եվ երբ որ դժվարություն կա, չենք հասկանար։ Հիսուս այսօր մասին ըստելիք բան ուներ։ Նայեցեք ինչ կսե Մատթեոս 5:45 համարի մեջ։ Վասնձ իր արևը գծակեցնե թե չարերուն և թե փարիներուն վրա, և անցրև գղրգե թե արդարներուն և թե մեղավորներուն վրա։ Այսինքն, երբ որ օրդնությունը կա, հավատացյալին և ոչ հավատացյալին վրա կա։ Եթե գնանք քիչ փոխել ասիկա, երբ որ կանսերը կա, հավատացյալին և ոչ հավատացյալին կա։ Եվ որ երկրի մեջ պատերազմը լա, թե հավատացյալը և թե ոչ հավատացյալը գրնա զարնվի։ Այնդեն կարծնենք, լավ, իտա այսպես է, ինչ ասկծանք, ինչ ասկծանք հավատացյալ լալու օգուտը ինչ է։ Եթե ասված մեզ մի չի պաշտպան է կանսերեն կամ պատերազմեն, ուրեմն ինչ։ Կարծեմ, պարասխանը մեր անդրադարձեն գախյալ է, ինչ անդրադարձ կունենանք, եվ որ դժվարությունը կա։ Ինչպես կվերապրվինք, ինչպես կվարվինք հարցին հետ։ Գրնանք պարգանալ, թարնանալ, և անդատար աստծո հարցնել, ինչու, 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 որ մբալասխանը մի չի կտնանք հավանապար։ Գամալ, գնանք հարց տալ մենք մեզի, շատ լավ, ասիկա եղավ ինձի, այո լավ չէ, այո ծավալի է, բայց ինչ կրնա մնել հիմա։ Գյանքս հիմա ինչպես կրնա ապրել, որ թերևս աս թշպախտութեն են, աս ծավեն, աս քեշ անակնկալ են, լավ պամը թուրսել է։ Ուրեմն գաբրինք հույսով, հույս, թշպախտապար, հույս պարը մեզ մեզ շատերուն համար շատ դգար պարմ եղած է, դգար նշանակությունի։ Եթե մեկը ձեզի երեք հարցներ, դու բաղ եգեցի միտ երտաս, գնալա, որ սեիր, գուսամ, ինչ կնշանակ է, երտամ ալլավ գլլա, չերտամ ալլավ գլլա, գրնամ երտալ կամ գրնամ չերտալ, գուսամ, ավի լավ պամը իտը չի կա, գերտամ, դգար է։ Գիտեք, արաբերի մեջ հույսը երկու փար ունի, ամել և ռաժա։ Ամել, որ կհասկնամ, ամել հույսը բարականերեն գախյալ է, օրինակյամը։ Սա մենք դրդվապանության մեջ լավ չես, և դրդվապանության կրավորին գերտաս, երկու օր վերջում էի կեզ գարցնե,
լավ ինչպես պիտի կան նիշերդ, կսես կուհուսամ, որ լավը լան նիշերս։ Ինչու կուհուսաս այդպես, կանի որ բարականները կիչը պոխվեցան, հարցումները անգալածես ավի թյուրն եգան, անգալածես ավելի հիշեցի սորվածներս, և այս արդու ուսիչը ստա, որ ավելի թյուրն պիտի սրպակրեմ, որեմ հույսս անե, որ նիշերս լավ պիտի կան։ Ասի ML հույսն է, բարականները պոխվեցան։ Ռաժա երկնային հույս է, այսինքն նույնիսկ եթե որ բարականները շատ քեշ են, ես տագավին հույս ունիմ, բայց հույս ինչի, հույսս ինչի վրա է, որում վրա է, չեմ կի հետը գիշեք 1978-ին ամերիկայի մեջ Jim Jones անով մեկը ելավ, և Jim Jones կիշմ սուրկիկ վրա հիմնված, մեծամաս չապ սուրկիկ են թուր սպանրով վրա հիմնված, շուրջ հավակեց 1500 հոգի, և իրենց հույս տվավ, և հավակվեցան գարձեմ օրեգն, վերջը հոնցիկեցին, բարը գայանը գարձեմ երգիրը կացին, երեջ եմ սխալիր, և իրեն հետևողներուն ընդանիքները շատ մոտահոգված էին, որ ասի է գրնալը, որ կեշպան մանը, և մարդ գրգեցին, որ իրենց զավակները թուրս հանեն ատք է, Jim Jones տեսնելով, որ այլևս իր ծերկեն բիրի պախին ասոնք, պոլորին լեմոնադի պես պամը դվա, որում էչ թույն տրադր։ Եվ սա, որ ասիկա միասին բիրի խմենք, և միասին երգինք բիրի երթանք։ Եվ այդ օրը միասին 918 հոգի անսնասպան եղավ։ Իրենց հույսը Jim Jones-ի մրա տրածային, որ սխալ էր։ Լավ եթե հույսով բիտա ապրինք մեր հույսը որում վրա բիտիցնենք, նայացեք մեկ երկու համար, 42-որդ Սամոսին 5-որդ համարը գսե, ինչու գծածնաս ովի մոգիս, և ինչու իմ ներսիտիս անհանքիս տես, աստծո հուսա, բասզի անգամ մնազդանին Երասարդներն անգամ բիրի օգնին ու թուլնան, և ընդիր գդրիչները պոլորովին բիրի ինան, բայց դրոշը աբավինողներուն ուջը բիրի նորոգվի, ուրիշ թակմայոչը մեջ կսե, որ անվոր աս դրոշը գհուսա, անվոր դրոշը գհուսա իր ուջը բիրի նորոգվի, և անոնք արձիվի պես թևերով վեր բիրի ելեն, բիրի վազեն ու չթուլնան, բիրի կալեն ու չհոգնին։ Ուրեմն մեր հույսը Աստծո վրա է, դրոչը վրա է, ինքն է, որ մեզի խոստացած է, մեզի խոստում դված է, իրեն գուրսանք։ Սակայն կորզնականի մեջ ինչ կնշանակ է հույսուն ենալ։ Մեր առորյա գյանքը ինչպես կաբրինք հույսով, ինչ կնշանակ է։ Նա ինտ է, աս հաջորդ համարը գողոսացիս Եթե գենանք հավատքին մեջ հիմնված ու հաստատ և առանց խաղթելու ավիդարանին հույսեն, որ լսեցիք։ Ինչ է գաբու հույսին և հավատքին։ Միչ կսենք հավատքով աբրեցեք, հավատքով աբրեցեք։ Հույսը առաջուկա, թե հավատքը առաջուկա։ Հույսունինք, Աս բատկեր եկա մտքիս մեջ, ժամանագին և որ առակաստանավներ գային, միշ գնային մանավանդ կիշերը, թե հիսուսային ասխը ուր է, մեն որ դեսնային հիսուսային ասխը կիդեին իրենք ուրեն, իրենց աչկը հիսուսային ասխին վրա գբահեին և առակաստ Եթե մեր աչկերը ուրնանք հույսին վրա, հույսը, որ Քրիստոս մեզ դված է, հավիդանական գյանքի վրա, և մեր առորյա գյանքը աբրինք հավատքով մեր աչկերը բայելով ատ հույսին վրա։ Ինչպես, ես կավադամ, որ կանի որ Քրիստոս մերավ և
Հույս ունենք, քանի որ Քրիստոս հաղթեց, մահվան հաղթեց, մահվան մեղքին հաղթեց, դժվարություններով հաղթեց, փորձություններով հաղթեց, Եվ հույս ունենք, քանի որ Քրիստոսով գրնանք զասված ճանշար։ Եվ ինչպես Քրիստոս ինքը ասավ Հովաննուս 1:25-ի մեջ, ես եմ հարությունների կյանքը, ամ որ ինձի գավա դա թեև մերնի, վիրաբրի, շատ լավ գիտենք աս համարը, բայց իրապես գավադանք, իրապես գավադանք, եվ որ մահը մոդենա, ֆիզիկական մահը մոդենա գվախնանք, տեսնենք, մահը միայն թուրմն է։ Վերջերս բարեկամը մերավ եւ իր քրոջը աղջիկը Facebook-ին վրա աղուր փամը գրած էր, իր մորը մասին եւ մորի խորը մասին։ Շատ աղուր էր գրածը, բացի մեկ տողին։ Մեջը գսե, գիտենք, որ մեզի համար մահը վերջավորություն է հոս, բոլորիս համար մահը վերջավորություն է։ Սխալ է ադիգը, մահը վերջավորություն չէ, մահը թուրմն է, որում մեջ ենք անցնինք։ Եթե Քրիստոսի գավադանք ինչպես կարտացինք, թեև մերնինք ֆիզիկապես պիտաբրինք, հավիտենականս պիտաբրինք։ Ուրեմն, եվ որ հուսահատինք, քանի որ սաղուղած ենք, քանի որ սխալ մերինք, քանի որ մեղ կորդեցինք, քանի որ մեղ գործունեցինք, եւ որ դուխուր ենք, ընջված ենք, շմարած ենք, կորսված ենք, կարծեք թե հույս չունինք, հիշենք, Քրիստոսով հույս ունինք։ Եվ այդ հույսը մեր կյանքը պիտի լուսավորե։ Եվ մեր կյանքը պիտի լուսավորե։ Եվ մեզի պիտի օգնի, որ մեր կյանքը ապրինք իբր պատրաստություն հավիտենականության համար։ Ուրեմն, եւ միայն հավիտենականություն չէ, այս աշխարհը մոռանալով հավիտենականություն չէ, հավիտենականությունը հոս կսկսի, հույսը հոս մեզի կօգնի, հոս մեր գլուխը կբարձրացնի։ Մեր առաջև գա երկու բաներ, որի մեջ ընդրություն ունենք։ Առաջինը մեր մտաթիրքն է, մեր գեցվածքն է։ Երբ որ Նենսին հիվանդ էր, շատեր մեզի նամակներ գրեցին, քարտեր գրեցին, իմեյլներ գրեցին, շատեր ալոր մեջ համարներ գուտային, որ մեզ քաչալեր են։ Բոլոր համարները գրած եմ կովս, ադեր մեի մեկան ալոր գերտամ գանտրատարնամ մտածեմ գաղոտեմ անունց մասին։ Համարում եմ, որ շատ քաչալեր են զիս այն դեն և դագավին, ամպագում այն է։ Ամպագում այն երոր կրխուն 17-րդ համարը գսե, թեև ծիտենին ընսուղ չդա, ներոչուն, թեև թզենին ընսուղ չդա, որդադունգներում վրա բդուղ չլա, ծիտենին պերկը սդե, արդերը գերագուր չդան, պարախեն ոչխարը բակսի, կոմերում մեջ արճար չլա։ Ինչ կաբունի ասիկա ինձ ետ։ Ես որ կամպյուտրով գսպաղի իմ, ձերկս սելֆոն ունիմ, արճարը, ինչ կաբունի իմ գյանքիս է։ Դժբախտություն մը գա աստեղը։ Ասոր դայը գրնամավեցնել ես իմ հարցս, թեև Նենսին կովս չէ դագավին, դուք այդ ձեր հարցը ավեցուցեք, թեև ինչ որ է ձեր հարցը։ Թեև պարը մեզ պետք է պատրաստե հաջորդ համարին։ Սակայն ես տերոչմով պիտի ծնձամ, իմ փրկությանս Աստուծովը պիտի ուրախանամ։ Որոշումը իմս է, թեև բարակաները դժբախտ են, թեև բարակները լավ չեն, հույս չեն դար, բայց ես կորոշեմ ուրախանալ դրոճմով։ Ինքնախապելություն չէ, ես կորոշեմ զասված պաշտել, իրեն համար ապրել, ուրախանալ իր մով։ Երկրորդ բանը, որի մեջ որոշում ունենք, արդյոք մեր ցավեն, մեր դժբախտությանը բամը պիտի սորվինք, թե ոչ։ Ինքնապեր ապար չլար, մեզի գինա, ասված գրնա
Դժբախտությունը, դժվարությունը կործածել մեզի փամը սորվեցնելով։ Եթե այս կյանքը պատրաստություն է հավիտենականության համար, եթե գավալամ, որ Աստված բարի է և սիրող է, այն են գրնամ Աստծո վստահել, որ գրնա կործածել ամեն ինչ այս կյանքի մեջ, լավ բանը և քեշ բանը, իր պարքին համար և իմ օգուտիս համար։ Նորին ասեմ, եթե գավալամ, որ Աստված բարի է և սիրող է և լավ Աստված է, այն է իրեն գրնամ վստահել, որ ինք կործած է ամեն ինչ այս կյանքի մեջ, լավը և քեշը, իր պարքին համար և իմ օգուտիս համար։ Մեկ երկու համարներ նայենք, որ վստահ եմ գիտեք, Հակոբու առաջին գլուխ երկրորդ և երրորդ համարներ, եղբայրներ, բոլորով են ուրախության արժանի բան սևեցեք, և գերբ-գերբ փորձանքներում մեջ ինակ, գիտնալով, որ ձեր հավատքին փորձառությունը համբերությունով կներկործե։ Մի դուրախանամ, էյ, դժվարություն կունենամ, որ ինչ ուրախ բան, այդպես։ Երկրորդ, Ռոմայեցիս 5-րդ գլուխ 3-րդ համարեն սկսյալ, ոչ միայն այսքան, հավանայե նեղություններում մեջ կբարձինք, վասնենք գիտենք, թե նեղությունները համբերություն կործե և համբերությունը փորձառություն և փորձառությունը հույս։ Այսինքն գրնանք արդոնել Աստծո, որ մեր կյանքի մեջ եղած դժվարությունները կործած է, մեր նկարագիրը ներգերդելու և մեզի ավելի քրիստոսանման ընելու։ Մեր որոշումն է, ինապեր ապարչլար, մենք պետք է արդոնենք, ուրախանանք, կբարձինք, կենրով գիտենք, որ մեր դժվարությունները քայլ առ քայլ մեզ գզորացնեն, Քրիստոսի դիմանցնեն։ Հարցնում, որ գնանք հարցնել, լավ, Աստված ինչու դժվարությունը կկորած է, ինչու դժվարությունը, կանի ու իրականությունը այդպես է, բոլորս ախնջույք կսինենք, պարտի երթալ կսինենք, դոնագադարություն կվայլենք, սական ալկե պամը չենք ծորվիր, ստայն բոլորս ապիր նախնդրենք դոնի երթալ, կան թե դժվարությունն ենալ։ Սագայն որ մի ավելի գսորվինք, շատ ավելի գսորվիմ ծավեն, կան թե ուրախութեն են։ Ավելի շատ գսորվիմ և որ պանիմի մեջ բայքարիմ, կան թե երտամ և դոնակատարություն եմ։ Ավելի գաջիմ և որ գյանքիս մեջ փորձանքները լան, կան թե և որ հաճողություններ գնամ վայլել, բայց պամը չեմ սորվիր։ Եթե Աստված մեզի օրնագյամար համբերություն պիտ սորվեցն է, մեզ պիտ տնե այդ տեսակ բարականերու մեջ և ուր անհամբեր գլանք, օրնագյամար աժայի մեջ գլանք, և գուզենք աջապարոլոգ դեղմը հասնիլ, մեր կեսավ էտ ասված ինձ ամպերություն գուզոցովեցնել, ինձի երկու երեկ հատ զավակ կուտա, որոնք 14-15-16 տարեկան են։ Հոն համպերություն գուզորվիմ։ Եթե ասված մեզի սիրել բիտ զոցովեցն է, մեր կով բիտն է անցիկ, որոնք սիտվելիք չեն։ Կարձեմ ասպորին պանալին մեր հասկացողություն է Աստծով մասին։ Մեզի համար Աստծով նգարակիրը ինչ է։ Աստված սիրող Աստված է, որ մեզի համար լավակույնը գուզ է, թե պրնաբետ է և ավելի հետաքրված է մեր սխալներուն համար մեզ բատճելով։ Բայց կորզնագանի մեջ ինչ տեսակ Աստուծո գահավադանք։ Եթե գահավադանք, որ Աստված սիրող հայր է,
Եվ գուզե որ մենք աջինք եւ Քրիստոսին նմանենք Այն են գարդունե որ մեր կյանքի մեջ կան բարականեր որոնք կրնան ցավալի լալ կրնան դժվարը լալ բայց բարականեր որոնք կրնա կործածել մեր նկարակիրը գերդելու եւ մեզ Քրիստոսը նմանելու Շատ կարևոր է որ ես հասկնամ որ Աստված վստահելի Աստված է Եվ ինչպես կնամ զասված ճանչնալ Քրիստոսին նայելով Պետացնելու համար Գաղութենք Գաղութենք հավատքով գաղութենք հույսով Ընդառաջ եւ որ դժվարությունը լա մի առաջին աղոթքը գլա ով Աստված աս դժվարությունը վերցուր Ով Աստված աս հիվանդությունը վերցուր Ով Աստված աս բարակաները փոխե Քիք մնգարդացի հավատացյալներում ասեն Չինաստանի մեջ, որոնք կփանդարգվին, կզեծվին, կչարչարվին, եւ քրողը կսեկացի հանդիպեցա եւ իրենց ասի, որ արեմուտքի մեջ ցեզի համար գաղութեն եւ ուրախացավ։ Սակայն եւ որոսի, որ գաղութեն, որպեսի ձեր բարակաները փոխվին եւ այլևս փանչերտա կչարչարվի, ոչ սվատպես մի աղոթեք։ Հոնե որ գաջին կսավ։ Աղոթեցեք, որ փանդի մեջ մեր հավատքը չգործընծնենք։ Մեկը ասած է, մեկը որ շատ մեծ դժվարություններ ունեցած է, ասած է, թերևս ամենը դժվար աղոթքը, որ գնան գնել, այս է, ով ասված, աս դժվարությունը կործած է զիս փոխելու համար։ Աս դժվարությունը կործած է Սիս փոխելու համար։ Երբ որ դժվարության մեջ են գանցնենք եւ դուրս գանք, նույն անձը չեն գլար այլևս։ Կամ ավելի լավ մեկը մի լանք, կամ ավելի քեշ։ Կամ ավելի հոգեորաբես առողջ, կամ ավելի հոգեորաբես դգար, գախյալ լալով, թե ինչ անդրադարձ կունենանք այդ դժվարություններում։ Եվ կյանքի վերջավորության գնանք ասել Դիմոթեոսի հետ, Երկրորդ Դիմոթեոս 4 գլուխ 7-րդ համար գսե «Փարի պատերազմը պատերազմեցա, ընթացքը կատարեցի, հավատքը պահեցի»։ Աստված օրհնեցեզ, աղոթենք։ Ով հայր, երբեմն չենք հասկնար, թե ինչու բաներ կպատահեն մեր կյանքի մեջ, բաներ, որ մեզ կցավցնեն, կնեղացնեն, կնջեն, Գաղութեմ, որ մեզի օգնես, որ մեր կյանքը տեսնենք քո տեսանկյունից։ Հասկնանք քո սերդ, քո բարի լալդ, հասկնանք, որ դու մեզի համար լավագույնը գուզես։ Եվ հասկնանք, որ որոշումը մերն է, մեր դժվարությունները քեզի դալով, քեզ մեջ ընտրել, որ դու աս դժվարությունները կործածես մեր կյանքը զորացնելու, մեր նկարակիրը գերդելու։ Մեզի ավելի Քրիստոսան նման ունենու։ Մեզ ամեն մի գնորդներ ով դեր, եպ կործածը մեզ Հիսուսյանով կնդրեմ։ Ամեն։